Marsat adaleri 75 kilogram. Մենք ավարտող զույգն ենք Վրաստանից Իրակլի Չիխլացը Իրակլի Չիխլացը Վրաստան 72 կիլոգրամ Հիշեցեք, վերշուրման առավողություն են և բաղվան մենամարդը, եթերը հերախակվելու կենտրոն է հերունստան կերությալ։ Մենամարդով դուրգեն են, Մարդկաստան և Վրաստան։ Կապույտ այնքյուր, Վարսատ Ղադերի։ Հիշեսենք նա ներկարաստում են Իրանի իսլամական հանրապետությունը։ Հանցեն է։ Ուշադրություն, կարգիր այնքյունը ներկայաստում է Վրաստանից, Իրակլի Չիխլացը! Վարսատ Ղադերի 75 կիլոգրամ, 30 տարեկան, հասակը 180, պրոֆեսիոնալ ռինգում առաջին անգամ է հանդես գալիս։ Կարմիր անկյուն, Վրաստան, Իրակլի Չիխլացը 72 կիլոգրամ, 25 տարեկան, հասակը 175, պրոֆեսիոնալ ռինգում հանդես է գալիս առաջին անգամ։ Ayrıca bir dakika. Ayrıca bir dakika. Ayrıca bir dakika. Ayrıca bir dakika. Ayrıca bir dakika.
Շնորհակալություն, շնորհակալություն, ես շնորհակալ եմ։